Երևանի Էլեկտրոտրանսպորտ ՓԲ։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում գիծը բացվել 249 շարժակազմ, աշխատանքները նորմալ են ընթանում։ Տիկին մարքերեն բան էի հանձնարարը, ես ձեզ հետ եղել, հա՞։ Էլեկտրոտրանսպորտ ՓԲ-ի տնօրենի հետ կապված։ Մենք ծանոթացել ենք, այո, բացատրագիրը պետք է ներկայացնենք։ Պարոն Երեմյան, բացատրագիր պետք է ներկայացնենք։ Ներկայացված է։ Ներկայացրել եք արդեն։ Հա՞։ Թղթեր ընթացքի մեջ։ Լավ, շատ բարի։ Պարոն Երեմյան, այդ բանի ավտոբուսների ու տրոլեյբուսների համար բանը դրել եք, հա՞, մրցույթը դրել եք։ Ամսի 8-ին բացումն է։ Իսկ որ դրել եք էլ այնտեղ ներառված չէ, էլի ո՞նց են չորացնելու։ Տրապկո կներեք, շորով են, հա՞, չորացնելու ավտոբուսներն ու տրոլեյբուսները։ Նայեք։ Չէ, չորացման մասով խնդիր չկա, բայց… Չէ, խնդիր չկա, ասում եմ, ո՞նց եք չորացնելու։ Սովորական ավտոմեքենան, երբ որ գնում է, որպեսզի լվացվեն, դուրս է գալի, ինչ որ ձև չորացնում են, չէ՞, կամ շորով են չորացնում, կամ ինչ որ անպատասխան սարք անում, որ չորացնում են։ Ուտեղի գրած պարամետրերը, նախ են նամակը, որ ինձ եք ուղարկել, այդ հայտարարեցիք անցած անգամ, որ չգիտեմ, այդ գնով Երևանում է, այդ նամակը, որ կարծեմ մի անգամ կարդա, կտենեք, որ այդ գնով Երևանում չի։ Այդ նամակների մեջ դրա մասին չկա գրած։ Բա բանը, իր մաքսաձերծումը, տեղափոխման ծախսերը, բան, այդ սա, որ գումարում եք, այդ թիվը չի անում, պարոն Երևան։ Արդեն 4-րդ ամիսն է, պրավալ եք տալի դա դուք։ Նպատակային պրավալ եք տալի։ Ուրիշ բան չեմ կարա ասեմ, պարոն։ Պրավալ չի, պարոն քաղաքապետ։ Պրավալը ես անցած անգամ հիշում եք, ասեցի, որ պրավալը ու տենց է եղա, ոչ մեկ չմասնակցեց։ Հիմա երկրորդն է, հարց եմ տալի, այդ բնութագիրը երբ որ գրել եք, էլի ավտոբուսներն ու տրոլեյբուսները ո՞նց են չորացնելու։ Չկա դե մեջը բան գրած։ Վերցրել եք պարամետրերն էլ, բան եք արել, թույլացրել եք ընդհանուր առմամբ։ Որակել բան պետք է առնենք, ախը դու քանի ավտոբուս, ձեր տրոլեյբուսները մենակ չէ էդի լվալու, ավտոբուսներն է հետ տան լվալու։ Պատկերացնում եք ինչ ինտենսիվությամբ պետք է աշխատի։ Կաշխատի, պարոն քաղաքապետ։ Պարոն Երեմյան, չի աշխատելու։ Ես ձեզ վստահաբար ասում եմ, չի աշխատելու։ Ես այդ տրոլեյբուսները չէ, որ ասեք աշխատում է, թե չէ, հարց եմ տալի, ոնց է չորացնելու ավտոբուսները։ 600-ից մոտ ավտոբուս ենք ունենալու, մի հատ լվացման կայան ենք նորմալ ուզում դնենք, դե դու կնես պարամետրերը գրել, որ մի ամիս հետո էդի չաշխատի։ Կաշխատիկ տեսնենք, պարոն քաղաքապետ։ Չէ, ես չեմ ուզում, որ կաշխատիկ են, 40 քանի միլիոն բյուջեից չեմ ծախսելու, որ մի ամիս հետո բան անեմ, ասեմ, տեսակ, ես ճիշտ էի։ Գնացեք նորմալ տեղ բնութագիր գրեք, բնութագիրն է փոխեք, չորացման համակարգն է նույն ձևի։ Ձեր գնումների մասնագետը աշխատում, հա՞։ Այո։ Պարոն Տիկին Մարգարյան, շատ արագ կազմակերպում եք, այն ինչ որ հանձնարարել եմ ձեզ։ Գործակարգավորականից հետո ձեր սեղանի կլինի։ Երևան տրանս ՓԲ։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերի սպասարկող մեքենաների միջին քան։